Գեղեցիկ առանձնահատուկ երևույթ, այսպես կարելի է վերնագրել մեր այս պատմությունը, որը սկիզբ առավ Երևանյան մի հարկի տակ, Ազիզյանների ընտանիքում։ Կամ էլ այսպես, հայրը, մայրը, 5 զավակներն ու հորաքույրը։ Գումարած փաստը, որ երեխաներն այս ընտանիքում տիրապետում են առնվազն 4 լեզու եւ միջնակարգ դպրոցն ավարտել են, խնդրում եմ ուշադրություն։ Ավագ որդին 11.5 տարեկանում, երկրորդը 13, երրորդ երեխան 12 տարեկանում, չորրորդը 10.5 տարեկանում եւ 5-րդ կրտսեր որդին 8-րդ դասարանն է ավարտում 13 տարեկանում։ Ես փաստորեն 5-րդն եմ, ամենափոքրը եւ երևի թե այդքան ոնց որ ուժ չի երիկում, էլի որ 3 երեխային այդ 10, 11, 13 եւ 11 տարեկանում դպրոցը ավարտացնել, հետո էլ մի հատ ուրիշ երեխայի նույն բանը անել, դե ինչ ասեմ, չեմ մեղադրում։ Մայրը ասում է բրախած երեխա է։ Դե մայրը քանի որ լորված ծնունդ է եւ բարբարին տիրապետում է, ասում է դե բրախած երեխա է այդպես։ Իսկ հայրը ինչ է ասում, այդպես է իրական։ Ճիշտն ասած ճշմարտություն կա։ Ասեցի դե լավ է։ Նախ իրա ծնվել է արդեն։ Դե ասում է 2 տղա ունեինք, 2 աղջիկ ունեինք։ Դե ինչ ասեմ, լինում են դեպքեր, բոլորը հասուն մարդիկ են, կհասկանան, աղոթեցինք, ասենք Աստված, դե որ այդպես է թող լինի մեր Մարտինը, իդեպ կնոջս հոր անունը դրեցինք, եւ ես խոստացա, ասեցի Կարինե ջան, շատ լվացք ես արել, շատ չարչարանք ես արել, այս 5-րդն էլ թող ծնվի, փորձեցի ոնց որ ասում են դուխ տալ, աղջիկ կծնվի, մամայիդ անունը կդրենք, ներկայումս հանգուցյալ մայրիկը Էմայր անունը, տրակը ծնվի, պապայիդ անունը կդնենք, դա ոգևորեց աղջկան, տեսա որ ուժ առավ, ես էլ ասի ինչով ասես կօգնեմ, որովհետև արել եմ ամեն ինչ եւ պատրաստ եմ ամեն ինչ եւ չեմ համարում այն տղամարդը ոնց է ինչ պետք լինի, ինչ որ կարողացել եմ, արել եմ։ Բայց երևի քիչ եմ արել, իհարկե քիչ եմ արել, որտեղ ավելի երևի բայեկեցիկ կյանք կարող է իմ ընտանիքի համար, իմ տիկնոջ համար եւ իմ քրոջ, որը մեր ընտանիքի Իրինայի ստեյության անդամն է, իր առանձին, դա մի առանձին պատմություն է։ Ցավոք սրտի քույրս իր ընտանիքը չունի եւ ստեյության էս 5 երեխայից 2.5-ը, եթե կարելի է բաժանել, կարելի համարել, որ մեր իմ սիրելի քրոջ Իրինայի երեխաներն են։ Իսկ Մարտինին այդպես սուս նստած ինքը իր համար լուծում այդպես երեխան։ Իսկ հատկապես որ առարկաների նկատմամբ ֆիզիկա ու մաթեմ։ Գեներն անշուշտ նշանակություն ունեն, բայց գլխավորը ըստ ընտանիքի հոր ուսումնառության պրոցեսը ճիշտ կազմակերպելն է։ Սեյրան Ազիզյանը ունի այդ պրոցեսը համակարգող, նաև դրա զարգացումն ու ընդլայնումն ապահովող իր հիմնավոր եւ փաստարկված սխեման, որի կիրառումն ի դեպ նույնօրինակ արդյունքի է բերել նրա այլ ոչ Ազիզյան աշակերտներին։ Բուական համակարգի մասին չենք խոսի, ես ճիշտ ասած մեր դպրոցն եմ թերի համարում եւ ոչ թե միայն մեր դպրոցը, աշխարհի բոլոր դպրոցների դրվածքը ինքը իրանով։ Դա շատ ծառում խոսակցություն է, որտեվ եւ մենք եւ աշխարհում ինչքան ինձ հայտնի է, բացառությամբ առանձին հատուկ դպրոցներ, նրանք չեն սովորեցնում, նրանք դպրոց են խաղում, թե ծնողները, թե ուսուցիչները, թե պետությունների պես կառույցները, որոնց մի մասը կազմում է այսպես ասած այս դպրոցական, ոչ թե այսպես ասած, այլ դպրոցական համակարգը, որ այդ մեքենայի մասն է, որը նպատակա ուղղված չի սկսած երեխաների պաշտպանության եւ իրավունքների։ Իդեպ ես բացի ֆիզիկոսը մի փոքր որն է, ես դիպլոմ ունեմ իրավաբանի եւ այդ մտածելակերպը ինձ անընդհատ ուրեմն գոյություն ունի իմ մեջ։ Այո, երեխաների իրավունքներն են խախտված, թե այս դպրոցում, թե ամենուրեք։ Ուսմանը չի նպատակ, այսինքն բուն ուսմանը, բուն գիտալիք կլանելու չի նպատակա ուղղված դպրոցը։ Եվ շատ, այսինքն իր նպատակը ոնց որ ինչպես սահմանում է, դրան չի, եթե ուշադիր նայենք, դրա մասին շատ հիմնավորված կարծիք ունեմ, եւ դրա համար ձևավորեցի իմ մոտեցումը, որտեղ չկա գնահատական, որտեղ չկա տնային հանձնարարություններ, հիմնավորված կարող եմ ասել, եթե ինձ կարարկեն, համեցեք, բայց դժվար կլինի, որտեղ մտածված բանա եւ այս ամբողջը 20 տարվա արդյունք է։
Սերան Ազիզյանն ինքը ֆիզիկոս է, ավարտել է Մոսկվայի Լոմոնոսովի անվան համալսարանը, գիտաշխատող է Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետում։ Առիթի դեպքում չի թաքցնում, շեն լինի են օրը, երբ փլուզվեց այն, ինչ փլուզվեց, եւ ես վերջապես հնարավորություն ունեցա ազատ ապրելու եւ գործելու, ինչի կարիքը ունեցել եմ մինչ այդ ապրած կյանքիս ընթացքում։ Մարդ, որը կյանքը սիրել գիտե, մեծ ու փոքր հարգել գիտե, շախմատ, նարդի խաղալ գիտե, օղի, գինի վայելել գիտե, սիրել, թախծել, երկու խոսքով ապրել գիտե։ Այո, ծագումը շատ կարևոր է։ Փոքր էինք, երբ պապս անընդհատ ամեն մեկին հարցնում էր, որտեղից ես բնիկ, այն ժամանակ դրա իմաստը չէի հասկանում։ Հիմա հասկացել եմ, ինքս եմ հարցնում եւ իմ ծագման մասին։ Այո, մեր 15 թվին իմ պապը Վանի շրջակայքից իրենց գեղեցիկ վայրերից եկավ այս կողմերը եւ նույնիսկ մորս մինչև ծնվելը արդեն 4 քեռի եմ կորցրել 4 քեռի այսինքն նոր հետո ծնվել են 3 աղջիկ իմ Աշոտ պապի աղջիկները որոնցից մեծը Արաքսիայի որդի Սերանն եմ ես Եվ ծագման մասին շատերը հարցնում են, այդ ինչու է 5 երեխա։ Փոքր ժամանակ, երբ ձեր պապս կար, այդ քերնիցս մեկի մահը չէր տեսել իր աչքով։ Հակոբ անունով եւ ամեն անգամ դարպասը թակելուց այդ խեղճ ծերուկը փոքր երեխայի 3, 4, 5 տարեկան արտասվելով արցուկ եւ հույսով ասում էր Հակոբսի, դարվազեն կթակեն, լավ է տպավորվել։ Եվ 2-3 բար, թե բա այդ ոնց, այ պապ, այդ ոնց, ինչի, բալա, նրանք թվանք ունին, մենք թվանք, եւ այլն։ Իմ եթե կա հայրենասիրություն, այնպես եմ այդ շարքված բառը, ամեն օգտագործելուց ուզում եմ զսպեմ ինձ եւ չօգտագործեմ, եթե կա մի զգացմունք, այդպես ասեմ, այդ ժամանակ է ծնվել։ Եվ միտումը, բարձում է, ես էլ հիշում եմ, բայց ասում են, որ 5-6 տարեկան էր, ասում էր 7 երեխա պետք է ունենամ, ընդ որում եթե չեմ սխալում տղան էր, 7 տղա պետք է ունենամ։ Դա իհարկե մոռացվեց, գնաց, բայց հետո ենթագիտակցորեն երևի կատարվեց այն, ինչ կատարվեց, որովհետև ինչքան էլ ֆիզիկոսներին ասում են էքսցենտրիկ են կամ ֆիզիկ-շիզիկ են, այսքան շիզիկ լինել, որ այս դժվար տարիներին, նաև կանխատեսնելով փլուզումը ինչ որտեղ, հանդգնեցի 5 երեխա, դա ես պիտի անեի, դա ասել անգլերեն, it's my fight with them, սա իմ կռիվն էլ այսպես է եղել, եւ մեր զենքով, ուսման զենքով, չնայած մյուս զենքերն էլ չեն բացառում, բոլոր զենքերը իրանց տեղն ունեն, սա իմ կռիվն է, եւ ես ինչ որտեղ մի քիչ այսքան մխիթարված եմ, ոնց որ թե մի բան Գոհ եմ։ Վերջին 6 տարին ընտանիքի բոլոր անդամներին միաժամանակ հայրենիքում Երևանում տանը գտնելը հազվադեպ երևույթ է։ Այս ընթացքում, որ երեխաներս աշխարհի լավագույն համալսարաններ ընդունեցին, հետաքրքրությունը մեծ էր։ Նաև ոգևորությունն էր մեծ։ Այն ծանր տարիներից հետո մարդիկ տեսան, որ շիտակ իրենց աչքի առաջ, թեկուզ հարևանություն է, Այգեստան թաղամասում, տեսան, որ շիտակ ձևերով կարելի է արդյունքների հասնել եւ ինչ որ փոփոխություն տեղի ունեցավ, դրական իմաստով։ Էլ չէին ասում, ինչ ուսում ես թվին, լույս չկա, մութ չկա, առևտուր։ Եվ ստանում իմ պատասխանը, մերը ամեն մարդ իր խաղը պիտի խաղա, եւ մեր ազգին մի խոսքով ուղին դա է։ Գնալու մասին եւ գալու մասին, վերադառնալու մասին շատ խոսակցություններ հարցեր։ Առաջինը Արսենն էր։ Սերան, բա կգա, Արսենը կգա, կվերադառնա, հետո մյուսները ընդունվեցին։ Այդ բոլորին ուղարկում ես աշխարհով դեկել, որ գնացին կգան, թե չէ։ Ես ոչինչ չէի ասում, ավելի ճիշտ ասում էի, ասելուց ասում էի։ Ես ուզում եմ նախ ազատ լինեմ։ Նոր ազատ լինելուց հետո եթե կգան, թող գան, դա կլինի արժեքավոր։ Չեմ գնահատում, շատ մեր ժողովրդի մեջ կան, հասարակ մարդիկ, կյանքում չեմ գնա, պետք է հնարավորություն տալ, որ գնա, կարողանա ուժ գտնի գնա, ազատ լինի, ոչ թե շղթայված ոտքի նոր վերադառնա, նոր ես խոնարհվեմ եւ ձեռքը համբյուրեմ։
Արսեն Ազիզյանը ավագ որդին, որն այժմ 20 տարեկան է, արևելագիտություն է ուսումնասիրում Միացյալ Նահանգներում Ելի համալսարանի Հեռավոր Արևելքի ֆակուլտետում։ Արսենն ասում են 1 տարեկանում գիտեր հայերեն եւ ռուսերեն այբուբենները։ Շատ ակտիվ երեխա էր եւ որևէ չարությունից ետ պահելու համար բավական էր բաց գիրք ցույց տալ նրան, ու փոքրիկը խաղաղվում, տարվում էր գրքով։ Սովորել է ռուսական դպրոցում, միաժամանակ ինքնուրույն ուսումնասիրել չինարեն։ Դպրոցն ավարտելուց հետո Հայաստանում Չինաստանի դեսպանության հովանավորությամբ 14 տարեկանում գործուղվել է Չինաստան, լեզուն եւ մշակույթը տեղում ուսումնասիրելու կատարելագործվելու նպատակով։ 4 տարվա կուրսը անցել է 2 տարում, ապա Չինաստանից անմիջապես տեղափոխվել Ամերիկա։ Տիրապետում է 6 լեզու՝ հայերեն, ռուսերեն, անգլերեն, իտալերեն, ֆրանսերեն եւ չինարեն։ Կարդում հասկանում է եւս 4-ը՝ գերմաներեն, ճապոներեն, իսպաներեն եւ լատիներեն։ Այստեղ եթե հայրիկիս շատ մարդիկ հարցրել են կվերադառնան թե ոչ, ի նկատի ունենալով, որ պետք է որ վերադառնան, ինձ հակառակն են ասել։ Ամենայն դեպս երիտասարդների մեջ շատ կան, որ ասում են ինչի դա պետք գնա ու այնտեղ մնա, բայց ես բոլորովին համաձայն չեմ դրա հետ եւ եթե առիթ ունենամ կրկին նշեմ որպես ազատ անձ վերադառնալու Հայաստան եւ ինչ որ մի օգուտ տալու Արսենը արտահայտում է, բայց տանը շարունակում է գիտական գործունեությունը։ Հայտ է ներկայացրել մասնակցելու Թբիլիսիում կայանալիք Մետաքսի ճանապարհի առաջին կոնֆերանսին պատասխանատու եւ հիմնավոր զեկույցով։ Մետաքսի ճանապարհի հարավային Կովկասի հատվածի նկարագրությունը 12-ից 15-րդ դարերի եվրոպական եւ հայկական ուղեգրություններում։ Արաքսիա Ազիզյանը, որը դպրոցն ավարտել է 13 տարեկանում, այժմ 18 տարեկան է։ Սովորում է Հարվարդում, Միացյալ Նահանգներ։ Ես այնտեղ քոլեջում միակ ուսանողն եմ Հայաստանից եւ մենք սկսեցինք դասում ենք որ տաղանդի վճարով, որովհետև մեր հայրիկը շատ մենք տաղանդ ունենք երեխաներս, բայց հետո բազվեց որ ուրիշ երեխաներին էլ երբ որ իմ հայրիկը սկսեց սովորացնել, բազվեց որ այդ շատ իմ գործիքով շատ տխուր է որ մենք շատ լավ երեխաներ ունենք Հայաստանում, շատ խելացի են, երբ համեմատում ես ուրիշ տեղերի երեխաների հետ եւ միակ բանն է որ մարդիկ ստեղ չգիտեն թե ոնց է պետք մի քիչ թե ուրիշ ձևի սովորացնես, շատ մարդ կարող է Harvard-ի ես Դուք առանձնանում եք այնտեղ ձեր կուրսում, այս իմաստով հենց հայ երեխա, տաղանդավոր երեխա մյուսների մեջ, որքանով ինչով։ Ինձ համար շատ հետաքրքիր է այնտեղ, որ ես այս երկրից եմ, որտեղ շատ փոքր երկիր է եւ շատերը նույնիսկ չգիտեն, որ սենց երկիր կա։ Եվ իրանց որ պատմում ես մեր տեղի կյանքը, իրանց շատ հետաքրքիր է լինում եւ մենք շատ բան ունենք էլի ուրիշ երկրներին տալու, բայց չի ստացվում։ Գայանեն 17 տարեկան է, դպրոցն ավարտել է 12 տարեկանում։ Գայանի մասին գրվում է գիրք, նախ ինքն է գրում, իր հարուստ եւ զգացմունքներով հարուստ, մտքերով հարուստ, եւ շատ հուզումնալից իր կենսագրությունը, կարելի է կենսագրությունը, գիրք եւ ես հույսով եմ, որ նաեւ ֆիլմ կհաջողի մեզ կինոնկար ստեղծել, գեղարվեստական այդ սյուժեով։ Այդ տեսակետից ես միայն կուզենայի երևի Գայանեին ավելի քիչ հարցեր տանք, հուսալով, որ այդ ամբողջը կիրականանա եւ մենք տեսնենք մի շատ իմ կարծիքով հետաքրքիր երիտասարդ աղջկա մի պատմություն, որը ի դեպ մյուս երեխաների հետ համեմատած ամենա երևի թե ստեղծագործող անձնավորությունն է, ես նկատի ունեմ գեղանկարչությունը եւ գիրը։ Կան գրող է եւ նկարիչ, այդպես ներեցեք ոչ թե գրող է եւ նկարիչ, այլ Գայանեն գրում է եւ նկարում է։ Հիմա ես գնում եմ համալսարան եւ փորձում եմ զուգահեռ տանել իմ մյուս բաները, որ ինձ հետաքրքրում են, շատը նկարչություն է եւ մենակ տեսնում եք նկարներս։ Ես ոնց որ փորձում եմ ինչ-որ նոր մի քիչ ոճի բաներ ստեղծեմ, շատը չափսի հետ, ոնց որ տեսնում եք մեծ են, ոնց որ ես շատ մտքերս մի ձևի երազի պես բաներ են գալիս, որ նկարում եմ, փորձում եմ մեծ անեմ, որտեղ որ մեծ անում կլանում է։ Եվ գույներից եմ շատ խուսափում, որտեղ երբ որ նայում ես նկարը գունավոր է, ոնց որ գույները մի ձևի քեզ ասում են, որ իրանք այնտեղ կան, իսկ երբ որ նայում ես գույն չկա, ոնց որ քո մտքին է մնում, որ դու պատկերացնես թե որ գույնը ոնց բան կա, մի ձևի երազի պես։ Համալսարանում ինչ եք ուսումնասիրում։
Համակարգիչները շատ են։ Ֆակուլտետը։ Ծրագրավորում։ Լևոն Ազիզյանը, որն այժմ 15 տարեկան է եւ ավարտել է դպրոցը 10.5 տարեկանում, նույնպես Միացյալ Նահանգների համալսարաններից մեկի Քորելի ուսանող է։ Ես մեծ մասամբ ֆիզիկա, մտածում էի ասենք double major անել, հետնել տնտեսագիտություն կամ ինչ-որ դեսի բան։ Մտածում էիք, առայժմ մտածում եք։ Դե շատ բան կա դժվար է ճիշտ ասած ջոգել, բայց ինձ թվում է մենակ ֆիզիկայով չեմ բավարարվելու։ Մի օր մի հատ նամակ եկավ, մի հատ կազմակերպությունից, որ իրանք լավ ուսանողներ են, էլի բանում գտնում տարբեր համալսարաններում, սա ԱՄՆ-ով մեկ, ու ինձ նամակ եկավ, իրանք տեսել էին թե իմ GPA-ը, այսինքն բանը էլի, որ բարձր է, ինձ գել էին, որ ուզում ես մեր անդամ լինես, էլի, ու այդ երեխա օրինակ ինձ յանք տան, ոչ դիմել էի, ոչ էլ։ Իսկ Երևանում հիմա ձեր հասակակիցների շրջանում ինչպես եք զգում, տեսակ ուժեղ, օտար, գուցե կամ հակառակը։ Ես իմ մարդիկ ասում են, որ օտարի պես եմ խոսում, բայց ես ինձ օտար ճիշտ ասած չեմ զգում։ Ժամանակին, երբ Արսեն Ազիզյանների առաջնեկը 11.5 տարեկանում ավարտում էր դպրոցը, տնօրենը ծնողների համաձայնությամբ մաթեմատիկայի քննությանը մասնակցելու հնարավորություն տվեց նաև 9-ամյա Արաքսիային, 7-ամյա Գայանեին եւ 6 տարեկան Լևոնին։ Ինչն է ամենահետաքրքիրը, քննասենյակից առաջինը դուրս եկավ Լևոնը 5 ու 2 խաչ արդյունքով։ Ինձ թվում է մամայի աշխատանքը միշտ նույնն է, ֆենոմեն լինեն, ֆենոմեն չլինեն, պետք է լվալ, պետք է դարձնել, պետք է մաքրել, ինձ որ աշխատանքը նույնն է։ Պարտավորություն չեք ունեցել դուք էլ ինքներդ ինչ-որ բան ավելին իմանալու։ Եվ արդյոք զգում եք, որ դուք ավելի քիչ գիտեք, քան այս երեխաները։ Ճիշտն ասած, այո, դա զգացմունք եղել է եւ ասենք երբ որ մենք իմ տարի հետ ուսումնասիրում ենք այդ ասեղնաբուժությունը եւ ճիշտ ասած դժվար էր այդ չինարեն բառերը հիշել, ասեղների անունները հիշել, իսկապես շատ կետերի անունները հիշել եւ բայց ես մտածում եմ լավ, ես մի քանի լավ 600 կետ է, այդ անունները դժվարանում եմ հիշել, բայց երեխան ոնց է այդքանը սովորել եւ դրանից ոնց որ ամաչելով ստիպած այդ բանները սովորեցի։ Իսկ դուք հորաքույրը ինչպես է զգում այսքան հրաշալի երեխաների շրջապատում հետաքրքիր է, ինչ եք պատմում սովորաբար ձեր ծանոթներին իրենց մասին։ Միշտ երեխաներից են հարցում ծանոթները, որպես ամենաերջանիկ հորաքույր, որը կարա լինի։ Ուր էլ լինեն երեխաները շատ են կարոտում տունը, մայրիկի, հորաքրոջ քնքշանքին ու հոգատարությանը, եղբայրներին ու քույրերին, հորը խստապահանջ միևնույն ժամանակ բարի մտավորական մարդուն եւ երկրի օրինապահ քաղաքացուն։ Դա օրինաչափ է ու կարող է կատարվել ամենքիս հետ անգամ ենթագիտակցորեն։ Իսկ այն, որ Արսեն Ազիզյանն ասում է մենք, ասել կուզե հայերս, զիլ ենք եղել, կրթվածության տրամաբանական արդյունքն է, որը ծառայեցվելու է ի նպաստ մեր պատմության, ներկայի եւ ապագայի։ Արուսյակ Գևորգյան, առաջին ծրագիր։ Բարև ձեզ բարեկամներ։ Որտեղ էլ որ բնակություն հաստատի հայը, աշխարհի որ ծայրում էլ որ հանգրվանի, միևնույն է, նրա ստեղծող ու շնացնող ոգին շարունակում է օտար երկրում էլ ստեղծել իր փոքրիկ Հայաստանը։ Այնքան հաղորդման ժամանակ մենք իմացանք, որ մեր թվարկությունից առաջ սերտ առևտրական կապեր են եղել հայերի եւ չինացիների միջև, որ հայերը Չինաստանից տարել են մետաքս, իսկ Հայաստանից բերել են որդան կարմիր։ Այսօր շարունակում ենք մեր զրույցը հայերի եւ չինացիների միջև եղած կապի մասին եւ կրկին մեր հյուրն է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության Ասիայի, Օվկիանիայի եւ Աֆրիկայի վարչության բաժնի վարիչի պաշտոնակատար Նաիրա Մկրտչյանը։ Բարեկամական հայ երիտասարդի 20-ամյա Արսեն Ազիզյանի, որը 13 տարեկանում ավարտել է դպրոցը եւ 14 տարեկանում ընդունվել է Պեկինի Capital Normal համալսարանը եւ 2 տարի հետո նա գերազանց ավարտել է համալսարանը։ Իսկ հիմա նա սովորում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում Յեյլի համալսարանի Արևելյան Ասիայի ֆակուլտետում։ Լսենք, թե ինչ է պատմում Արսեն Ազիզյանը Չինաստանի մասին։ Ինչի՞ ձեզ հետաքրքրեց հատկապես չինարեն լեզուն։ Դե ինձ ասում են, որ ամեն ինչը սկսվեց այս գրքից, Անդերսենի հեքիաթներից, որտեղ որ կար մի հեքիաթ չինական կայսրի մասին։ Եվ ես հիմա կարողանում եմ կարդալ այս հիերոգլիֆները,
ճիշտ է իրանք հակառակ են գրված, բայց գրած է համերաշխություն Աստծո առջև, բայց ես այդ ժամանակ 2 տարեկան էի և չեմ հիշում այս գիրքը, ես հիշում եմ այս երկրորդ գիրքը, որը իմ մոր և հորաքրոջ ասեղնաբուժության գիրքն է, ես հիշում եմ, որ ես նրան բացեցի և տեսա շատ յուրահատուկ և հետաքրքիր նշաններ, և ինչպես պարզվեց, սրանք ճապոնական հիերոգլիֆներ էին։ Ինձ թվում է արտաքինից չինացիներն ու հայերը նման չեն, բնական է։ Իսկ ինչ նմանություններ կան, ձեր կարծիքով կային նմանություններ։ Սա դժվար հարց է, որովհետև այս երկրները համարյա ամեն առումով իրարից տարբերվում են, չափսը, պատմություն և այլն, բայց որոշ նմանություն ես նկատել եմ։ Օրինակ, չինացիներն և հայերը շատ մեծ կարևորություն են տալիս ընտանիքին։ Իսկ հայկական համայնք կար Չինաստանում։ Կար, նա բաղկացած էր 15 հոգուց, 10 որոնցից ուսանողներ էին, 2-ը բիզնեսմեն, 2-ն էլ դիվանագետ։ Արսեն, մի փոքր խոսեք չինարեն լեզվի և չինական հիերոգլիֆների մասին։ Նախ և առաջ ես կարող եմ ասել, որ չինական հիերոգլիֆների նմանը չկա աշխարհում, դա ես գիտեմ ստույգ։ Նրանք զարգացել են հազարավոր տարիների ընթացքում, հասարակ նկարներից նրանք դարել են այս ոճի գիր, որը շատ ժամանակ հեռու է նրա առաջին իմաստներից և արմատներից։ Չինական հիերոգլիֆները ոչ մեկ ստույգ չգիտի նրանց քանակը, վերջին հաշվով նրանք 188 հազարի են հասել, բայց առօրյա կյանքում օգտագործվող հիերոգլիֆների քանակը երևի չի անցնում 6000-ից։ 3000 հիերոգլիֆի բառապաշարը բավական է Չինաստանում առօրյա կյանքին մասնակցելու համար։ Իսկ դուք ինչքանին եք տիրապետում։ Ես տիրապետում եմ 7000-ի։ Այս վերջին բառը, որը ես գրեցի, նշանակում է Հայաստան։ Եվ բառացիորեն թարգմանված նշանակում է Ասիայի գեղեցիկ կույսուհի։ Իսկ երբանից են սկսել հայերը լքել Չինաստանը և ինչու։ Դա կապված է եղել անգլիացիների հետ։ Ինչպես Հնդկաստանում, Չինաստանում նույնպես, երբ անգլիացիները եկան և տեսան, որ հայերը այնտեղ բավականին մեծ կապեր ունեն, իշխանությունների հետ ունեն լավ հարաբերություններ, սկզբնական շրջանում անգլիացիները նույնպես սկսեցին հաստատել հայերի հետ լավ հարաբերություններ, որպեսզի նրանք կարողանան ծանոթություններ հաստատել, որպեսզի անգլիացիները կարողանան ծանոթանալ տեղի շուկային,